Բարև եկող ու դուք դիտում եք բաց հարթակ այսօր իմ հյուրը ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ Հովսեփ Խոշուջյանն էoverlinezparum խոշուջյան եւ այսպես վերջին 30 տարում առաջին անգամ ՄԱԿ-ը առաքելություն ուղարկեց Լեռնային Ղարաբաղում ու Ոշացած էր, թե ոչ այդ առաքելությունը, եթե հաշվի առնենք, որ այնտեղ գրեթե հայ չի մնացել։ Դուք ձեր հարցին պատասխանեցիք, իհարկե, ոշացած։ Իսկ ո՞նն էր նպատակը այս անգամ հենց այս ետապում, երբ 9 ամիս պետք էր այդ առաքելությունը այնտեղ լիներ, բայց 9 ամիս հետո, երբ արդեն այնտեղ համարյա հայ չկա, գնացին այնտեղ։ Դե, ասենք, եւ դրական բացական արդյունք կա։ Բացական հետևանք եւ դրական արդյունք։ Նու Ալիևը չէր կարող ցույց տալ արդեն այս ամենի կատարվելուց հետո բայց նա ողեկիցներ նշանակեց եւ իրենց նայե ողեկցությամբ իրենց մասնակցությամբ տեղ ունեցավ այդ առակերելությունը հստ կողմնակալ առաքելություններ, որով երբ որ շեշտադրումներն ունենք, մի կողմից լավ է, որ ընդունում են, որ հայ չի մնացել, արցախում գրեթե չի մնացել։ Չնայած տարօրինակ է այդ 50-ից 50.000, հա, ասենք լավը չեն գրել 50-ից 50.000 մարդ եմ մնան։ Իսի ինչ թիվ է, ասենք, դա ոչ մի մասնագիտական կնադատություն չդիմացող մոտեցում է, հա։ Գնայեք, մի հատ նայեք, բա գյուղերում այդ 1000-ը որտեր են փախկվել, որ չեն երևում, կամ այդ 50-ը որտեղից է կվերսել, հա։ Հիմա պաշնական թիվ բ բեկավարությունն է նemain արցախի մնացել այնտեղ ես դրա կարելի էր հստակ հաշվել քանի հոգին է ըտ հոգի ղեկավարությունը պաշնական տվել ստանալ արցախի ներկայացուցիներիից այսինքն բայց արցախի ներկայացուցիների հետ հանդիպում եղելա՞ չի եղել եւ շատ այլ բաներ նաեւ գնահատականներ օրինակ ասում եմ դե այնտեղ չտեսանք որ սատքած կենթանիներ չտեսանք հիվանդանոցներն ու տները քանդած չէին հա բαρձր դες տարել են նախ այնտեղ որտեղ քանդած չէր իսկ այնտեղ որտեղ որ իրենք բակոցել են չեն տարել ցույց տվել Եվ 1-2 օրվա առակելությունը մի քանի հոգանոց չէր կարող այդ ամեն ինչը նորմալ դիտարկել, հա? Ընտés որ դամիկոմ է, միսկոմից ինչ են նշանակում, մենք խիստ զարմացած ենք, թե ինչի այդքան հապշտապ հայ բնակցությունը հերացել է։ Այդ 9 ամիս հլը մնա էկ դուք բլոկադայտակ սովիեզին շատերը արդեն կիսասոված այդքան բան ուրեմն հաշվի չի կարող ու դրանից հետո հարցակում լիներ ձեր վրա։ Դուք իմանայիք, որ ռազմական հարցակում է գործում հաճո շնամին ձerdem դուք իմանայիք որ սپانում են երեխաներին կանած ահա որ տեսարաներ կային կնայ վ տեսաձայնագրված հենց իրենք նկարում տարածում են եւալեն սարսափ տարածելու համար բնակության վրա եւ հետո դրանից հետո դուք զարմանում եք որ այնտեղից մարդիկ թողում գնում են հաղճում են աստերության դա բռնի արտագախտեցում է Հաճո հարցնանում են որ մի կողմից լավ է որ ֆիքսվեց ամեն դեպքում որ հայ բնակցությունը դեռ չի մնացել կամ գրեթե չի մնացել երկրորդը իհարկե լավ է որ Միացյալ Նահանգների ներկայացումիլերը հայտարարել են որ իրենք շարունակում են ըտնել միջազգային անկախ ուրեմն մոնիտորինգային առաքելության վրա այսինքն իրենք դժգոհ են եւս մարքի ես առաքելության արդյունքներից ուրեմն դեպքը նեն գողել են ասել են ագրնացին դիտարկեցին ասացին այսինքն կասկածի տակ է դրվում ամեն դեպքում այս առաքելության հայտարարությունը այո իհարկե មាន շանակ չով դա ու չի կարող օբյեկտիվ դիտվել, կամ էլ այտեղ ոչ պրոֆեսիոնալիզմ է, կամ էլ այտեղ կողմնակալություն է։ Երկու դեպքում էլ անընդունելի մոտեցում է, է դրսևորել Մակը իր այդ փոքրիկ մարտկոց ընդտեղ ու արկելով։ Եվ այս ամենից հետո, երբ որ մենք այս տեստում ենք, թե համացամցումն ինչ է կատարվում, գրառումներ, քաղաքագետների հայտարարություններ, միջազգային կառույցների նկատմամբ վստահության ցանկում սարքնի՞ չի বেরել ու դրան այնպես չի որ մաքի հերանակությունը ունի քան բարձր էր միջիմը որ դրա այմա դրա արդեն Բայց ամեն դեպքում միշտ պահանջում էինք ասում ենք մաքը թող առաքելություն ուղարկի այնտեղ ինչ երաշխիք որ ին ամսվա ընթացքում եթե գնային ստուգեն էլի չեն ասելու չէ նրանց բոլոր կարիքները բավարարված են չեն կարող որտեվ եթե այնտեղ մուտք գործեն այն ժամանակ երբ որ այնտեղ վիրահսկում էր հայկական իշխանությունը բնականաբար չեն կարող այդպիսի կոգմնակալ սուբյեկտիվ որդեժանական կարծիք հայտնել Ադրբեջանցին ինչի թույլ տվեցին եւ իրենք տարանդը, որտեւ արդեն դեռ հայ չկա, հայկական իշխանություն չկա, ներկայություն չկա, երկրորդ քարտիկը լսել հնարավորություն չկա։ Այդ առակելությունը միապել պիտի հայաստան գար, այդ փախստականներից հարցնել, որ որբսի չզարմանային, թե ինչ են մարտիկ ենտեղից մազապուրց փախել ու գա կունեցվածքը ամեն ինչը ողնելով։ Իրենք պետք է գան մարդկանց հարցնեն, այլ ոչ թե յենթադրություններ անեն, որ դե կենթաները սատկած չեն, դիպրոցներ այնչոր մենք տեսել ենք դիպրոցի վանդակներ քանդած չեն։ Պարոն Խորշոյան, միջազգային հանրությունը горծուն քայլերի չդիմեց կանխելու Բաքվի քաղաքականությունը։ Հայտարարել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը՝ երեք Հայաստանում հավատարմագրված դեսպաների հետ հանդիպման ժամանակ։ Հայկական կողմի ահազանգերը միջազգային հանրությունն ամ պատասխանཐույց։ Ուրեմն Արադ Միրզոյանը դասել է դեսպաների ներկայությամբ եւ ճիշտ է, որ այդ քննադատությունը հնչել է եւ այդտեղ պետք է ներկայացվեր իդենց թերացումները։ Մենք մեր թերացումները գիտենք եւ մենք անթադ բարձացան, մենք այթով մեր իշխանություն Եվ դա մենք մեរոնցով են որ ասմակ քնարկենք, հա, դա մեր ներքին ռեֆլեքսիայի արդյունքը դիտի լինի, բայց այն ինչ որ միջազգային ակտերներին պետք է ասվի մի անշանակ համաձայն է, որ պետք քննադատությունը պետք է հնչի, որ այո, ամիսներ շարունակ հնչում է, որ իրանք վերում են էթնիկ զտման, իրանք էս ամենըանում են, որ այս ընդդեղ հայերը թողեն գնա, որ մի օր բացեն այդ ճանապարը։ Գիտեք, նույնիսկ եթե հարցակում չլիներ, Ես ենթադրում եմ որ այդքան սուր բլոկադա են ենթարկելուց հետո սովի վտանգ երբոր կար եւ նաեւ ռազմական վտանգ կա, որ կուտակել են շորքերը։ Եթե բացեն ճանապարը, կարող է 100% չլներ, բայց մի 50% բնակցության թողեր արտաղթեր, հա։ Էդ էլ էթնիկ ստում, նույնիսկ դա առանց հարձակման, բայց եթե դրանից հետո նույն մի հատ էլ հարձակվեցին, այդ սարսափելի տեսարանները, սփանությունները, ռմբահարումները խաղ բնակցության, բնակելի տներին եւ այլն, էդ ամեն ինչ ուրեմն հաշվի չեն առնում ու զարմանում են թե ինչի էթնիկ զետում լնել ակնհայտ է որ դա լրջորեն վնասում է թե մակի հերինակությանը եւ թե նաեւ միջազգային կառույցների որոնք որ իրականում անթադ ասում են որ ադրբեջանը մեզ հավաստիացրել է որ չի հարցակվի ադրբեջանը մեզ հավաստիացրել է որ պայմաններ կստեղծի ինտեգրման եսիմին չա ճիշտ է իրանք էլ ընդունեցի որ ադրբեջանը իրանք խափել է շոլցը բաց տեքստով ասաց չա մաքյան պատանակցան խորթից մի օր առաջ ասաց որ ադրբեջանը ալիևը մեզ խափել է հիմա տեսնեն գրանադայում ալիևի հետ ինչ խոսակցություն է գնալու այդ ամենի արցունքում եւ դրան ընդառաջ կարեւոր է որ նույն մեցյու միլլերը նշում է նաեւ արցախի քարքավիճակի մասին Գրանադայի հետ կապված տեսեք քննարկումներ կան եւ այսպիսի մի առաջարկություն կա որ կարծում են որ պետք է ճորագրվի փաստաթուղթ որը կդառնա խաղաղության պայմանագրի ճանապարհային քարտեզը Ինչ ակնկալիքներ ունեք դեր? Դա կարևոր է որ ամեն դեպքում ընդանրում է որ բացի Լեռնային Ղարաբաղի քարքավիճակի հարցից կան նաև այլ տարաձայնություններ կողմերի միջև, այսինքն Լեռնային Ղարաբաղի քարքավիճակի մասին է արդեն խոսքը գնում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ միջև էդ խոսքեր գրում հայերի անվտանգության եւ իրավունքների մասին։ Հիմա արդեն խոսքը գնում քարքավիճակի, այսինքն ավելի բարձր նշաձող է դառվում։ Ինչի համար է դառվում, պետք է մի հատ հասկանալ որը հետո տեսեք, երբ որ Միացյալ Նահանգները ասում է մի կողմից ճնշումներ է գործադրում Ադրբեջանի վրա դատեսանել է, հա, եւ Սենատի էլ բանաձեւը որ մտնում է եւ քննադատությունը եւ պատվիրակությունները այս է Հայաստան եւ նաեւ Հայաստանի հետ անվտանգային ոլորտում համագործակցության խորացմանը pakas ճնշման լծակ չի հավատացեք, որ ոչ մի բան չեն ներ միայն դալիներ, դա շատ մեծ ճնշում է եւ ահազանգ ադրբեջանի համար, ասենքան Միացյալ Նահանգները մուտք է գործում տարածաշրջան Հայաստանի միջոցով համարներպես նա մանդ լանավորում է իրականացվում, հա, բայց երբ որ ինքը նայ միաժամանակ ասում է որ մոնիտորինգային անկախ առաքելություն պետք է ուղարկվի Հայաստան, այս մակին անտեսելով մակի ուղարկած, այսինքն բանտեղ չտնելով համարելով ըստ երևույթի որ դա օբյեկտիվ չէր եւ անկախ չէր, նայե հա, ինքը հատուկ շեշտան անկախ մոնիտորինգ անառաքելություն, ապա ավելու համար հայերի համար անպտանք վերադարձի հնարավորությունը։ Դանշանակում է, որ ես կարծում եմ, որ այդ առաքելության նպատակը լինելու հենց նաև etnik zutum-ը fix-ը, որտեղ նաև მეチュմիլի ասում է, որ եթե բարձրви որ etnik zutum-ը տեղի ունեցել, այսինքն չեն ասում, որ etnik zutum-ը չի եղել, ասում են թոհետակնություն միած գնա։ Իսկ մենք ունենք քես նաև միջազգային արտարածական դատարանում, եւ այդտեղ մենք արդեն դիմել ենք, եւ այդտեղ Ադրբեջանը չի կարող չմասնակցի այդ հետակնությանը, հա, եւ ականհայտ է որ etnik zutum-ը ապացուցվելու է։ Այն ժամանակ ասում են մենք մեծ հետևություններ կանենք եւ համապատասխան գործողություններ կիրականացնենք, որտեղ անընդունելի է ցեղասպանական, միանգամից etnik զտմակողքը ցեղասպանություն բառն է դնում։ Եզրույթները շատ կարեւոր են։ Etnik զտում ինքը իրանով նաեւ ցեղասպանություն է, հա։ Անընդունելի է մեր ժամանակակիցները, որպիսի բան տեղ ունենա։ Հիմա արդյոք միացելնան շահագրգռված է, որ fix-վի, որ դա etnik զտում է եւել։ Հա, գրահեք, այն որ ասում է 3 3 անգամից Երկելին շահագրգռված է, է որտեվ դա ռուսաստանի պատասխանատուական գործունտ տեղի եր. ունեցած էթնիկ զտում է եղել։ Այսինքն հիմնական պատասխանատուն ոչ միայն Ալիևի վրա է ընկնում, եթե այդ ապացուցվի, որ էթնիկ զտում է եղել, այլ նաև ռուս խաղապանների, այդտեղից ի՞նչ, այդտեղից հետևություն։ Ռուս խաղապանները պետք է առնվազն այդտեղից դուրս բերվեն, որովհետև իրենք նպաստել են կամ չեն խոչընդոտել էթնիկ զտմանը, այդտեղ պետք է մտնեն միջազգային ուժեր իսկ մեր նպատակը պետք է լինի որ առաջի քայլից հետո երբ որ լինեն միջազգային դիտորդական անկախ առակելություն լինի նաև միջազգային խաղարար ուժեր ոնց ու, որ մստը խաղապահ այլ խաղարար այսինքն ավելի բարձր մանդատով քրակելու իրավունքով խաղապահը այն է որ դու գնում ես սուղակի դիտորդի կարգավիճակով չես քրակում բայց խաղարարը իրավունք ունի քրակել եթե վտանգ է սպառում խաղի բնակության ոչ թե միայն իրենց այնպես որ այդ երբ որ դիտարկում ենք այդ ամբողջության մեջ բոլոր այդ փաստերը տեսնում ենք որ կա հնարավորություն մեր ճիշտ աշխատանքի արդյունքում էլի եմ ասում այնպես չի որ օթից են կնելու այդ ամեն ինչը հայաստանի իշխանությունների ճիշտ աշխատանքը ճիշտ քաղաքական դիրքավորումը ես կարծում եմ որ նայev հապ껏 դուրս գալու հարցը պետք է արդեն դրվի ռուսաստանը հոկեբանորեն դրան, դրան պատրաստ է Ահա ես որ այն են, այն պատժամիջոցները, որ հիմա կիրառում են, հա կոնյակներն են հիմա այլ արկելում։ Այդ ընթամենը հնարավորություն կտա Հայաստանը նայ վԵԱԹՄ-ից դուրս գալու։ Ես ես հիշեմ, որ նման դեպք եղել է 13 թվականին, երբ ռուսները արկելապակեցին Մոլդովան, երբ որ ասոցիացման համայնագի ստորագրեց ยุโรպական հետ, արկելապակեցին մոլովական գինիների մուտքը, որը մեծ մասնաբաժին էր կազմում Մոլդովայի արտահանման մեջ դեպի Ռուսաստան։ Արկելապակեցին հերիք չի մի քանի տասնյակ միլիոնի ապրանքել արդեն Մոսկվա հասած, ուղ աշրջին վնաս տալով Մոլդովան։ Այս դեպքում տնտեսական խնդիրներ չեն լինի։ Կոնյա է, այնտեղից հացահատիկի ներդրում։ Հիմա ես որ ավարտեմ, ինչ եմ ասում։ Այդ երբ որ արեցին, ինչ ց արեց Մոլդովան։ Մոլդովան խնդրեց Եվրոմիությանը, որ այն մի քանի տարին, որ տրվել էր Մոլդովային համապատասխանացնելու համար իր ապրանքների որակը եվրոպական ստանդարտերին, հնարություն տալ, որ հիմա արդեն Եվրոպան գնա, Եվրոպան համադյանվեց։ Եվրոպան սկսեց գնել Ոչ լավ բորակի մոլդովական գինիներ, որըսի ցույց տա, որ Ռուսաստան իր աջակիցներով չի կարող կանխել եւ վնասել իր դաշնակիցներին։ Եվրոպան իր դաշնակիցներին ապահում է թե տնտեսապես թե ռազմական առումով։ Այնպես որ նույնը, եթե մենք մեծ դիկավորենք, որպես այդ դաշնակիցը, եթե մենք ավելի քաչ կարելը անենք, մենք կստանանք նույնիսկ ոչ, ոչ միայն ասոցիացիա պայմանագրեր, մենք կստանանք տեխնաացյական կառխավիճակ եվրոմության, շատ ավելի կարճ եւ արագացված մնթացակարքերով։ Եթե իհարկե այս առիթներով դուրս գանք ն տոնտեսական այդ խնդիրները բնականաբար հafta harelu մեծ կամք պիտի լինի պարոն խուրշուդյան որովհետեւ արջևում ձմեռը եւ այստեղ գազի խնդիրը կարող է առաջանալ այո եւ էներգետիկ խնդիրներ լուծելու հնարավորություն եւս կա դիվերսիֆիկացնելով ոչ միայն իրանի գազը նաեւ հաշվեն հա ոչ միայն նաեւ վրաստանից էլ էլեկտրակայաններ կրելու հաշվեն այլ արագացում արագընթաց տեմպերով օրինակ հերոկ գազ ներկրելու հաշվին ոնց որ միացել նահանգներ ապավ owedz ամբողջ եվրոպային ռուսական ուրեմն գազը կտրվելուց հետո եթե ռուսաստանի սանկցիաներ ըստեյության կիրառեց եվրոպայի դեմ միացել նահանգներ ապավովեցին հող ու գազի միջոցով այդ ամենը։ Մեն մեզը մենք այդքան մեծ շուկա չենք, որ մեծ հնարավոր չլինի։ Մի քիչ խնայողաբան կօգտագործենք ոչինչ գազը, եթե ելեմ ասեմ, եթե չստացվի Իրանից ծավալներ ավելացնելու, իսկ դրա հնարավորությունը կա։ Իրանի Իրան-Հայաստան էկոխողովակի հյուրություններ բավականացնում են ամբողջական հայաստանի, ուրեմն, ծախսերը գազային ծախսերը ապավելու համար կարիքները որ ասում եք հոկեբանորեն ռուսաստանը պատրաստ է, նաև Սերգեյ Լավրովն է հայտարարել, որ հապկից դուրս գալու մասին հայտարարությունները Հայաստանի ինքնիշխան ընդդrunությունն են, բայց այդուամենայնիվ Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ է ընդառանում, Պարոն Խուրշուդյան, որով հետև տեսեք առաջարկում են Հայաստանը դարձնել ռուսաստանի ծայրագավառ եւ նման այլ հայտարարություններ են հնչում այնտեղից։ Դե դրա համար պետք է նայվ այդ խողովակները ինֆորմացիոն ագրեսիայի, որը որ, որ հիբրիդային պատերազմի գլխավոր տարն է փակել Հայաստանում։ Ինչ են շնորհակում։ Պատկերացնու եք Հայաստանից ինչ որ Պուտինին հայտարարեն Սինդինպինի մարիոնետ, կամ ասեն Կոչանային ժողովրդին շուտ ոդկի կանգնել եւ Նովալնուն ազատել բանդից եւ շփրտել այդ մարիոնետին Պուտինին իր իշխանությունից։ Այդպիսի բաներ հերարցակվեր դեպի Ռուսաստան ու իրենք այնտեղ նստեին թույլտան ասեն դե ժողովար երկ իրենք թույլ ենք տալիս, ինչ սա ի օրցան է դա կապչունին դա տեղեկատվական տարական անվտանգության ապավում է անհապաղ դուրս գալ հապկից եւ լու, ատմից լուծել ռուսաստանի հետ բոլոր ռազմական պայմանագրերը անկախության ֆորումում ընթնված հայտարարություն տեքստից մի հատված է նպատակ որն է այսօրին անկախության ֆորում անցկացնելու եւ ինչու հենց այսպիսի հայտարարություն այս этаպում Շատ հատկանշական էր որ անկախության ֆորումը նախաձեռնեց Արևելյան Գործընկերության քաղաքացիական հասարակության հայաստանի ազգային պլատֆորմը համագործակցաբար նաև Sepa-ի ուրեմն երկողմ քաղաքացիական պլատֆորմի հետ որը եկարումել ուսնեն Հակոբյան եւ նաեւ կարեւոր էր որ այդքան քաղաքական ուժեր եւ քաղաքացիական ներկայացուցիչներ կազմակերպություններ մասնակցեցին դրան հա նույնիսկ ես ված եմ զգում որ ոչ բոլորին հասցրեցինք մի օրում են կազմակերպել բառացիորեն ոչ բոլորին հասցրեցինք ուրեմն հավիրել իմ ներողամտությունն եմ հայցում բայց միສ անգամ անպայման միքջավայրի շատ ժամանակ կտրամադրենք ավելի ընդգրկուն ֆորում կիրականացնենք իսկ այդ ֆորումի կարիքը կա միասնական դիկորոշում ուրեմն արտահայտելու որ հայաստանի հասարակությունը հայաստանի ժողովուրդը քաղ հասարակության եւ քաղաքական հիմնական դերակատարները Պատրաստ եմ պաշտպանել Հայաստանի անկախությունը եւ ցույց տա որով է وطենձկություն մեր անկախության հանդեպ, որով մեր անկախությունը մեր բարձագույն արժեքն է, մեր ժողովրդի, հայ ժողովրդի երբևէ ունեցած ամենաբարձր արժեքն է, որ մենք կարողացել ենք ստեղծել։ Եվ բնականաբար պետք է փայփայենք ուղղակի, դա եւ պաշտպանենք։ Էնիշի դեմ وطենձկություններ անում ոչ մեն Ադրբեջանը, այլ հատկապես իմա Ռուսաստանը։ Այո, ի՞նչն է նշանակում ուզում են գուբերնիա դարձնել, հա, որ ոնց որ քննարկվել է ցայրագավար։ Մենք երբեք չենք համաձայնի, որ Թաթարստանի քարքավիճակը ոնց որ որոշ մարտիկային առաջարկում, ոչ էլ որևէ գուբերնիայի տարբերակի։ Թող Ռուսաստանը մտածի ընդհանրապես ինքը կարողանալու է այս նման քաղաքական պայմաններում ընդհանրապես պահպանել այդ պետականությունը, որը ինքը ունի, որ հल्लभ մի բան էլ հավակնություններ ունենա, որ մեզ դარსնի իրենց գուբերնիա։ Պարոն Խորշույան, այս этаպում Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակից հետո հավանական համարում եք քաղաքական պայմանագրի ստորագրումը։ Դա դե स्करीեթե այդ խաղացման պայմանագրի մեջ որպես տար բաղադր կարևորագույն բաղադրատար ինչպես որ նշվում է նայ մի մեծը միլիոնը կողմից լինի Արցախի քարքավիճակի հարցը ասենք մենք չպետք է հաշվենք ասենք դե լավ է էթնիկ զտում արեցի կարեցի դե փակենք ուրեմն Արցախի հարցը հիմա այլ Հայաստան-Ադրբեջան պայմանագրիի կնքենք ավարտենք ոչ եթե երաշխիքներ են լինեն առնվազն որ այդ քարքավիճակի հարցի շուրջ միջազգային գործընթացը սկսվելու առնվազն նման բան եմ ասում որ երաշխիքներ միջազգային երաշխիքներ նման գործընթաց սկսելու վերաբերյալ որը որ etnik որ ցդումները ապացուցելուց հետո օրինակ անջատում հանը փրկությանը կգործադրի եթե ադրբեջանը չհամաձայնի բարձր կարգավիճակով ասենք արցախի ինքնորոշության միջազգային խաղարարների ներկայությամբ հայ բնակության վերադարձի լաչինի միջանցքի անխափան գործունեության այդ ամեն ինչին եթե չհամաձայնի ուրեմն մնում է անջատում հանը փրկության կոսովոն հենց այս ճանապարհն է անցնել բայց դուք հիմա իրատեսական համարում ե բարո քո շուտյան այն ինչ որ դուք ասում եք այսինքն լեռնային Ղարաբաղի քարքավիճակի հարց մոտ ավելի քան 100.000 մարդ դուրս եկავ այնտեղից եւ ոնց որ քիչ առաջ խոսեցինք արարած միրզոյանը դեսպանների ներկայությամբ մեղադրեց չէ միջազգային հանրությանը լուր հետեւելու համար քարքավիճակի հարցը ես չեմ բարձրացնում բարձրացնում է մաչու միլլերը հա բայց իրատեսական համալիրը երկրորդ կոսովոն նույն ճանապարհն է անցել 99 թվականին 1.5 միլիոն, ոչ թե 100.000 բնակցում, ոնց որ մեր դեպքում, այլ 1.5 միլիոն բնակցում Կոսովոյից վտարվածին սերբ, ուրեմն, ջարդարաների կողմից, սերբական բանակի կողմից, հա։ Եվ ա 9 թվականին 2009 թվականին 9-10 տարի հա թե 8 թե 9 թվականների նոր կոսովոյի անջատում հանփրկություն ճանաչեց, որտեղ դատական լուրջ գործընթաց էր գնում այդ ամբողջ ընթացքում։ Փաստեր էին կուտակվում, հիմնավորվում էր այդ etnik զտումների ցեղասպանությունը եւ այլը, եւ ի վերջո դատարանը Միջազգային արտահայտության դատարանը, հա, եկավ Հագայում գտնվող, եկավ այս ճակատությանը, որ հնարավոր չի, որ այդ մարտիկ ապրանսերբիայի դիրապ, տիրապետության տակ ուրեմն պետք է անջատվեն հանուն բերկության։ Մենք պետք է ամեն ինչ անենք դրան հասնելու։ Հիմա ասել, որ դա իրատեսական չի, դա նշանակում է ուղղակի դзерկերը ցալել նստել <th>թախտին։ Ոչ, պետք է ամբողջ դիվանագիտությունը այդ ուղղությամբ աշխատի։ Մեր դիվանագիտությունը հիմա կարևորագույն ճակատներից մեկն է, այդտեղ պետք է ֆինանսներ դրվեն։ Այնտեղ պետք է հզորաց կոնկուրսերի ուսանողներին պետք է վճարվի նորմալ հոգանավորվի, որ գնան լավագույն բուհերում միջազգային դիվանագիտություն, միջազգային բուհերում նկատում։ Սովորեն, որpսի 1, 2, 3 տարում դա մի տարվա գործընթաց կարող է չլոնի, հասկանու՞մ եք, եւ ոնց որ ադրբեջաներ 30 տարի պատրաստվում, մենք գոնե ադրբեջանից սովորենք։ Լավ, ինքներես ուրիշ տեղերից չեն կարողանում սովորել։ Իսրայելի դասերը չենք սովորում, յուս 10-ը չենք սովորում, գոնե ադրբեջանից սովորենք։ Որ այդ ամենը իրականացնենք Եվ այսպես մի հարց էլ ինչով է պայմանավորված 파룬 խուշու ջան որ գրանատայի հանդիպումից առաջ հենց հոկտեմբերի 2-ին 3 սնուտ տեղափոխող մեխանայություն պադերբեջանի զինված ուժերի կրակի հետևանքով հայկական կողմն ումեցավ 1 սող երկու վիրավոր, այսինքն ամեն դեպքում հանդիպումից առաջ Ադրբեջանը ավանդույթի համաձայն խախտում է հրադադարը։ Դա իր մեթոդաբանությունն է, երգործալավողն է ճնշում գործադրելու եւ հաստատնելու Հայաստանին, որ ավելի զիջող լինի, հա, ճնշելու միջոցով փորձել հաստնել նրան, որ ավելի զիջող լինի։ Բայց ես կարծում եմ դա նաեւ իր դեմ պետք է աշխատեցնել։ Ոննամ բաները, ինչի՞ մենք չենք կարողանում արդյունավետ իր դեմ աշխատել, ո՞տե ոչ քարոշչական գործիքակազմ մենք ստեղծել ենք 20-30 տարիների պատասխանատվությունն է թե հայկական մեդիա դիդյատություն, բայց հատկապես որը որ, -որ դրսումն աև գործի բազմաթիվ հնարավորություններ կա, հասկանում եք, մեր տեսակետը, մեր դիրքորոշումը հասցնել աշխարհին, բայց դա չենք անում, որտե՞ղ էլի դրան վրա ոչ մեկ ոչ, մեկ ոչ մի ծախս չի անում, ոչ մի ուշադրություն դրան չի դարձնում, չի գիտես ինչի թվում է, թե դեսպան կա էլի, մի հատ հայտարություն կան այնտեղ կվերջացնեն դրան, ուրեմն էլի չի աշխատում հիմա դա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես էստամ իմ հյուրը ազատ քաղաք